գրային ընթերցումը գտնվի Ուգասու ավետարանը երբ ոտկուլխի մեջ պիտի գալ տամ 36-ն 37 համարներ, 36-ն 38 համարներ. Հոներ աննա մարկարը, պանվելի նախջիկը, ասերի ծեղեն, ասիգա իր որերը անդրուցած էր, էրգան հետ 7 դարի կենալով իր ուսության ժամանակեն, և որպևարի էր գրետ է 84 տարեգան ու դաճարեն չեր զատվեր, հավա ձոմով աղոտքով աստո ծարայություն գներ կիշեր ու ծերեք, ասկանի ժամուն եգավ ու դերոչ կողություն դվավ անոր վրայով խոսեցավ այն ամենուն, որոնք Երուսաղեմ մեջ փրկության կսպասեին։ Հիսուսի ծնունդեն 40 օր վերջ, հայրով Սեփ և կույս Մարիամ, գրոնական բարդականությունը ունեին գադարելու, Մովսեսի օրենքին համացայն ամեն ընտանիք իրենց ընտրանիկ առու զավակը պետք էր Աստուծո նվիրեին։ Ընտրանիկ առու զավակին նվիրումը կգադարվեր միայն Երուսաղեմի տաճարի մեջ, սինագոգի մեջ չէր գնար այս հարողությունը կգադարվեր։ Եվ Մովսեսի օրենքը կպահանջեր, որ այս նվիրումի դիսագադարությունը վերջանալեն հետո մանուկին ծնողները պետք էր ոչխար զոհեին, իսկ եթե աղքատ էին, զուգ մտադրակ կրնային զոհեն ոչխարի փոխարեն։ Դադրակը փոքրիկ ավնի է։ Այդ ժամանակ, երբ հայրով Սեփ կույս Մարիամ մանուկ Հիսուսը պերին տաճար իր ծնունդեն 46 անոր Աստծո նվիրելու Մովսեսի օրենքի համաձայն, այն դեռ կային երկու անձեր Սիմեոն, որի մասին խոսեցանք անգլերեն պատկանելու մեջ, իսկ երկրորդ անձնավորությունը գինմն էր, բարեպաշտ հավատացյալ գինմը աննահնով, որ դաճարին մեջ խանդբեցավ հայրով Սեփին կույս Մարիամին և հայտարարից թե Հիսուս մանուկը խոստացյալ Մեսսիան է, որուն աշխարհի մարդիկ կսպասեին։ Սուրբ Գրքի համաձայն աննան մարգարեուհի մներ, այսինքն Աստուծմե ուղակի պատկամներ կստանար և այդ պատկամները կպոխանցեր հավատացյալ ժողովրդին։ Քահանաչեր մարգարեուհի մներ։ Աննա անունը և պրայրենով կնշանակե շնորհալի։ Կրնանք սել, որ նկարակով Հիսուսին կնման էր։ Այդ ժամանակ մարդում անունը իր նկարակիրը կհայտներ, աննա կնշանակե շնորհալի, Հիսուսի մասին լսված է ավետարանի մեջ, թե լի էր ճշմարտությունով և շնորհքով։ Աննայի հոր անունը հետաքրքրական է, աննայի հոր անունը Փանուել էր, Եբրայերեն լեզվով Փանուել կնշանակե Աստուծո Տեմքը։ Երբեք հանդիպած եք մարդումը, որում անունն է Աստծո Տեմքը, չենք հանդիպած, այսօր այս տեսականներ չենք գործածել, բայց այդ ժամանակ այս անունները կնկարագրեին այդ անձին հոգևոր վիճակը կամ անոր նկարագրի գլխավոր քիծը։ Հետևաբար, գտնանք եզրակացնել, թե աննայի հայրը աստվածավախ արդար մարդ մներ և իր նկարագրով և գյանքով գարտահայտեր Աստծո գերբարանքը։
Ուրիշ տերություն ինք անայի մասին ասերի ցերեն էր։ Ասերը Հակոբ Նահավետի 8-րդ զավակն էր, 8-րդ տղան էր։ Գիտեք, որ Իսրայելի ազգը Հակոբ Նահավետի 12 զավակներեն ցերած են։ Եվ այսօր համար Իսրայելի ազգը կպաղնար 12 ցերերը։ Հակոբի ամեն մեկ զավակը ցեղաբեդ դարձավ։ Ասերը Հակոբի 8-րդ զավակն էր, աննանալ ասերի ցերեն էր։ Հովսեփիոս կոչված հայտնի հրեա պատմապանը գսեց, թե Իսրայելի կեղեցկակույն աղջիկները ասերի ցերեն էին։ Ուրեմն Աննան ոչ թե միայն կեղեցիկ էր նկարագրով, հոգիով, այլ նաև կեղեցիկ էր իր արտաքինով։ 18-րդ դարաշրջանին Սայրս Սկոֆիլդ կոչված աստվածապանը համոզված էր, որ Իսրայելի 12 ցեղերեն 10-ը կորսված էին, այսինքն ցուլված են ուրիշ ազգերու մեջ և կորսուցած են իրենց ազգային ինքնությունը և գրոնքը։ Սկոֆիլդի համաձայն, Պապելոնի քերութենեն վերջ միան 2 ցեղախումբեր վերադարձան Երուսաղեմ տաճարը վերաշնելու, և այդ 2 ցեղերն էին Հութան և Բենյամինը։ Սկոֆիլդ այսպես կավարար և քրքեր քրած է Իսրայելի 10 գործված ցեղերու մասին։ Սկոֆիլդի ուսուցումները սխալ են, փոլորովին, հիմնովին սխալ են։ Գիտեք ինչու? Ուգասու ավետարան մեջ կարտացինք, Հիսուսի ծնկյան ժամանակ դաճարին մեջ կպաշտնավար էր, որ կամ կգտնվեր Մարգարեինիմը աննանունով, որ ասերի ցեղեն էր։ Ուրեմն Հիսուսի ծնկյան ժամանակ ասերի ցեղին անդամները գոյություն ունեին և գաբրեին Երուսաղեմի մեջ, Սուրբ Երկրի մեջ։ Սկոֆիլդը, կարծեմ, իր երևակայությունը կործած է, ցերպսավ 10 ցեղեր Պապելոնեն Երուսաղեմ չվերադարձան, և ժամանակ վերջ քաղտեցին արևմտյան Եվրոպա, և հոն հաստատեցին իրենց բնային բնակությունը։ Սուրբքրային պաշտ չի գա վավերացնելու այս տեսակ տեսությունը։ Արդեն լսինք, թե Սուրբ Գիրքը ցույց կտա, թե ասերի ցեղի անդամները Սուրբ Երկրի մեջ գոյություն ունեին Հիսուսի ծննդյան ժամանակ։ Քալով աննային, Սուրբ Գիրքը գսե, որ 7 տարի ամուսնական կյանք ունեցավ։ Չի ասել երբ ամուսնացավ, բայց գսե 7 տարի իր ամուսնին հետ ապրեցավ, հետո ամուսինը մեռավ, անգևեջ չվերամուսնացավ։ Վերամուսնանալու փոխարեն իր կյանքը ամբողջությամբ նվիրեց Աստծո ծառայության, ամեն օր դաճարի մեջ էր, Սուրբ Գիրքը այդպես է, ամեն օր դաճարի մեջ էր աննան։ Քահանաները ամեն օր դաճարի մեջ չէին, ղևտացի քահանաները թիվով շատ էին, և ուրեմն փայտնված էին 24 խումբերում, ամեն մեկ խումբ դարին 2 շաբաթ գծարայեր դաճարի մեջ։ Հերթականությամբ ամեն 2 շաբաթ մեկ խումբ ղևտացի քահանաներ գուքային Երուսաղեմ, իրենց պաշտոնը գտար մեջ կվերթան իրենց տուները, հետո ուրիշ խումբ գուքար։ Ուրեմն ամեն մեկ խումբ, ամեն մեկ քահանական խումբ դարին միան 2 շաբաթ դաճարի մեջ կպաշտնավեր։ Աննան ամեն օր դաճարի մեջ կծառայեր Աստուծո։ Քահանա չէր, զոհեր կենդանիներ չէր զոհեր Աստուծո, չէր խնգարգեր, բայց հոգևոր խրատներ կուտար դաճարը այցելողներում, սկավորները կմխիթարեր, անհույս մարդկանց նոր հույսով կներշնչեր, և հոգևոր խրատներ կուտար
Աստվածային պատկանները կհաղորդեմ ժողովրդին, այքերի ծառայություն։ Ավետարանը Ղուկասու ավետարանի երրորդ գլուխի մեջ կսե, թե Հիսուսի նան ժամանակ աննան դարիքով հարաճացած էր։ Մեր ունեցած գիտելիքներուն վրա հիմնվելով կրնակ կուշագել կամ կրնակ գիտնալ աննային ճիշտ տարիքը Հիսուսի ծննդյան ժամանակ։ Այդ ժամանակաշրջանին իսրայելացի աղջիկները սովորաբար ամուսնանային և 16 տարեկան հասակին հասնեին։ Գրնանք ենթադրել, թե աննան ամուսնացավ, երբ 16 տարեկան էր։ 7 տարի ամուսնին հետ ապրեցավ, 23 տարեկանին ամուսինը մահացավ, ինքը չվերամուսնացավ, սկսավ դաձարի մեջ ծառայել Աստուծո։ Եվ 84 տարի դաջարի մեջ ծառայեց։ Ղևդացի կահանաներեն ավելի երկար ժամանակ ծառայեց դաջարի մեջ։ Պարս գումարումը եթե կատարենք, 16 առավել 7 առավել 84, այս 3 տիվերը գումարենք, կազմենք 107։ Հիսուսի ծննդյան ժամանակ 107 տարեկան էր աննամարկ արելուն։ Եվ ասիկա ինչու կարևոր է, որտև սովորական չէ։ Այդ ժամանակաշրջանին այդ մարդկանց միջին տարիքը 45 էր, այսինքն այդ մարդոց մեծամասնությունը 45 տարեկանն են վերջ կվերնեն։ Որև գիտությունը շատ հարաճացած չէր, բժշկական գիտությունը շատ հարաճացած չէր, մարդիկ շատ հիվանդությունները կմերնեին։ Այսօր շատ հիվանդներ կան, որոնք կգնան թարմանել, երբ անցյալին անհնար էր։ Պատմիչներու համաձայն Հիսուսի ծննդյան ժամանակ իսրայելացի այլ մարդիկը մինչև 45 տարեկան կգրնային, իհարկե ոմանք 45-ին ավելի երկար կապրեին, ադիկա փացարություն էր, սովորականը չէր, փացարություն էր, իսկ կանանց միջին տարիքը 50 էր, միշտ կանայք այլ մարդուց մի ավելի երկար կապրեին։ Ապավոգության ընկերությունների գիտեն, և ասոր համար երբ կյանքի ապավոգություն կուզես կննել, եթե այր մարդ ես, ավելի Թրամպի դինաս։ Ես կարողան, թե Աստված իմ խոստումը կարարեց, ես այա մարկարան մեջ կսե Աստծո ուսացողներուն, կյանքը Աստված պիտի վերանորոգե, անոնց զորությունը, գորովը պիտի շարցնել, պիտի վազեն և չհոգնին։ Ես վստահ եմ, որ Աստված այդ խոստումը կատարեց Աննայի վարակային և թողեց երկար ապրի, որտև կակնկալեր տեսնել աշխարհի ազատարար Մեսսիան, և Աստված հարկեց Աննայի այս փապակը, անոր կյանքը սովորականեն ավելի երկարցուց, որպեսի առիթ ունենար, բախտավորություն ալ տեսնելու և իր ձեռքերում մեջ կրկելու ազատարար, աշխարհի փրկիչը, որուն կցանկանար տեսնել։ Այդ ժամանակ այրի կանայք շատ խելչ և աղկատ կյանք մուկ ունենային, որև ընգերային ապահովակրություն չգար, կարավարությունը ոյվ է միջոց չուներ աղկատներուն ոգնելու։ Մարդիկ իրեն ծրության ժամանակ կվստահեին իրեն ծաղակներուն վրա, ծաղակներուն պարտականություններ, իրեն
Այրի գիմը, որ ամուսին չուներ, զավակ կան չուներ։ Թադաբարդված էր աղկատության։ Բայց Աննայի փոլոր էական գարիքներ աստված հայտայտած էր։ Ոյվ է ագնար գուրկյում չգա սուրկրկի մեջ, թե անիկա պանի մգարոդ է ավ։ Աստված Աննայի փոլոր գարիքները հայտայտած էր։ Եվ ասոր համար ոյվ է նութական օգնության կարոտ չեր։ Մենք կրնանք տասմը կարելս, թե Սիմեոն են, թե Աննա են։ Այս երկու անձերը Հիսուսի ծնության հետ առնչված են, բայց եթե նայիք դոնական զարդարանքներում, Աննայի և Սիմեոնի անունը չգա, երբեք ալ չեք հանդիպրանց։ Եթե Սուրբ ծնության շնորհավորակիր կնեք, Walmart-en կամ Hallmark-en, երբեք Աննայի և Սիմեոնի մասին կրությումը չեք տեսնելու։ Թե կարևոր թերմ խացան Հիսուսի ծնության ժամանակ։ Այս երկուքը պատրաստ էին Հիսուս մանուկը թիմավորելու։ Գաղոթեին Հիսուսի երկոտ, գաղոթեին Հիսուսի կալստյան, ծնդյան օրը դեսնել։ Եվ իրենց պատրաստությունը հոգևոր էր։ Այսօր մարդիկ պատրաստություններ արդեն սկսած են ձեզնեն Սուրբ ծնդյան, դոնագարարության։ Տոնածար կզարդարեն, դունը կմաքրեն, երբ ու թուխով կսպավին, շնորհավորքներ կարգեն իրենց հարազատներում, գերթան գնումներու, նվերներ արնելու իրենց հարազատներում, բայց հոգևոր պատրաստություն չի գա։ Ճիշտ է, Հիսուս եկավ այս աշխարհ, բայց խոստացած է վերադառնալ։ Հիսուս շատ ակնարկություններ ըրած է իր երկոտ կալստյան ավետարանի մեջ։ Եվ Հիսուսի առարկյալները հաճախ խոսին Հիսուսի երկոտ կալստյան խոստումին մասին։ Ինչպես որ Սիմեոնը և Աննան գաղոթեին Հիսուսի առաջին կալստյան իրականացման, մենք էլ այսօր ուրեմն քրիստոներ պետք է աղոթենք, որ Աստված իր բոլոր խոստումները կատարել Հիսուսի երկոտ կալստյան նկատմամբ։ Մեզ մեկանները այսօր կաղոթեն, դեր Հիսուս շուտով եկուր մեզ ազատե աս աշխարհը։ Հավանաբար շատ քիչ էր, բայց ես քեզ ցեզի խորհուրդ ունեմ տամ, ամեն օր երբ աղոթենք ծնգաչոք, թե ոտքի գենալով տարբերություն չիներ։ Ձեր խնդրանքներեն մեկը թողոլա, որ Հիսուսի երկոտ կալուստը դեսնելու բախտավորություն ունակ, ինչպես Սիմեոն և Աննան բախտավորվեցան Հիսուսի առաջին կալուստին ականատես ըլլալով։ Գիտեք, Աստված կպատասխանի այն աղոթքները, որոնք եսասիրութներ զուրկ են։ Եթե աղոթեմ սեմ դեր Աստված, թող կուար մտրամ, ստանամ, անակնգալ դեղերմը, Աստված այդ խնդրանքը կին կարևություն պիտի չտա, որտև ես ասիրություն ցույց կտա։ Եթե մեր աղոթքի խնդրանքները հոգևոր բնույթ ունենան, հավանականությունը շատ մեծ է, որ Աստված պատասխանի։ Երբ աղոթենք, ասենք, դեր հպարտությունս անհայտացուր, ինձի ազատե անձնասերը լալե, Աստված այստես հագաղորդներ կլսե, դեր օգնե իմ տրացին, որ հավատքի կա, կամ իմ կյանքը պարենորոք է, որպեսի ավելի լավ վկայություն տանքեցի, Աստված այստեսակ պապակներ կհալ, ծանգություններ կհարկե և այստեսակ խնդրանքներ գիրագնացնե։ Ուրեմն մեր ուշադրությունը կենտրոնացնենք հոգևոր արժեքներ ուրա։
շատ ծուրին է աշխարհային հարցերով սպավի դոնե բաս աշխարհի մեջ կապին, բայց Հիսուս սաուտեց, որ իր հետևորդները աշխարհի մեջ քնագին, բայց աշխարհային չլան, աշխարհի սովորությունները, որոնք փուչ և սին են, չընդգրկենք, եթե Սուրբ Գրքի հետ համաձայն չէ։ Դեր շնորհե, որ մենք հոգյով, սրտով պատրաստ ենք Հիսուսի ծնունդը թիմավորելու կատարյալ ուրախությունով։